Ողջույն բոլորին։ Սկսում ենք 2025 թվականի Vlogmas-ը։ Santa, tell me if you're really there. Don't make me fall in love again if you won't be here next year. Santa, tell me if he really cares. 'Cause I can't give it all away if he won't be here next year. Ովքեր ինձ հետևում են վաղուց, տեսել են, որ ես նոր տարվան ընդառաջ նկարում եմ Vlogmas։ Կարող եք մինչ այս հոլովակը դիտել անցած տարվա Vlogmas-ը։ Այս տարի նույնպես որոշել եմ նկարեմ Vlogmas, բայց անկեղծ, սենց չունեի ամանորյա տրամադրություն, չնայած նրան, որ ամբողջ քաղաքը արդեն զարդարված է, սենց լույսեր, տոնածառներ, ձմեռ պապիկներ եւ այլն եւ այլն, բայց ես սենց չունեի ամանորյա տրամադրություն, որ սենց տրամադրվեմ, գամ, զարդարեմ, պատրաստվեմ նոր տարվան, բայց ես տեսնում եմ Instagram-ով մի հատ վիդեո։ Ու որոշում եմ, որ ես այս տարի պետք է իմ տոնածառը նույնպես ձևավորեմ Harry Potter-ի սթայլով։ Եվ ինչ եք մտածում դուք։ Այս վիդեոն տեսնելուց հետո մտել եմ Թեմում, պատվիրել եմ լիքը բան կապված Harry Potter-ի հետ։ Ու մնացածն էլ ես ինքս եմ պատրաստում, քանի որ հիշել եմ, որ ես նաև ունեմ դիզայների որակավորում, այո։ Ճիշտ է, չգիտեմ այդ վկայական ուրա, բայց ամեն դեպքում։ Այսօր ձեզ ցույց կտամ, թե ինչեր եմ պատրաստում, թե ինչեր եմ գնել նոր տարվա համար։ Եկեք սկսենք Թեմուի պատվերներից։ Առաջին ամենա իմ չսիրելի բանը տոնածառ զարդարելու մեջ, վստահ եմ շատերինն է, լույսերը դնելն է։ Անկեղծ, ինձ պետք է մի քանի օր տրամադրվել, որ ես լույսերը դնեմ։ Ես փորձել եմ, չգիտեմ, ինչ-որ տարբեր հնարքներ, որ հեշտ լինի այդ ամեն ինչը եւ այլն եւ այլն, բայց մեկը այդ հեշտ չի։ Հատկապես երբ դու ունես 3 մետրանոց տոնածառ։ Դրա համար Թեմում տեսա մի հատ լույս, տեսեք։ Ինքը ունի այս տեսքը։ Սա պետքա դնենք տոնածառի գագաթին ու այստեղից ցենց բոլոր լարերը միանգամից դասավորվեն տոնածառի վրա։ Չեմ կարա ասեմ ինչքանով է այս աշխատող մեթոդ ու ինչքանով էս կհերիքի այս լույսը մեր տոնածառին, բայց ամեն դեպքում պետք է փորձենք։ Պատվիրել եմ այսպիսի փայտային խաղալիքներ Հոգվարցի հետ կապված։ Պատվիրել եմ սենց ցախավելիքներ, որոնք նախատեսված չէին, որ պետքա լինեին տոնածառի խաղալիք, բայց ես իրանց դարձրել եմ տոնածառի խաղալիք։ Nimbus 2000։ Եթե դուք Հարի Պոտերը նայել եք, ես վստահ եմ, որ դուք միանգամից կգուշակեք, թե սա ինչ է։ Թռչող բանալիները գաղտնի սենյակից։ Ես շատ-շատ ունեմ այս բանալիներից։ Չգիտեմ, այնքան excited եմ, ճիշտն ասած։ Հետո ես ունեմ շատ-շատ ոսկեգույն խաղալիքներ, որ մենք իրանց դարձնելու ենք սնիչեր։ Բայց սնիչեր դարձնելու համար իրանց ինչա պետք։ Թևեր։ Ճիշտ է, պատվիրել եմ այսպիսի թևեր, լիքը-լիքը։ Մեկնաբանություններում գրեք, թե որն է ձեր ամենասիրելի էպիզոդը Հարի Փոթերից։ Հետո պատվիրել եմ այսպիսի նամակներ, եթե հիշում եք, Հարին այս նամակները ստանում էր, որ գնար Հոգվարց։ Իրանք ճիշտ է, նախատեսված են այսպես կախելու համար, բայց ես մտածում եմ իրանց կօգտագործեմ տոնածառի մեջ դնելու համար։ Մի քանիսի վրա էլ նամակ կգրեմ ձմեռ պապիկին։ Եվ անցնում ենք արդեն իմ DIY-ներին։ Էլ ինչ Հարի Պոտերի թեմա առանց փայտիկների։ Իրականում թեմում շատ-շատ տարբերակներ կան, հենց ամեն անուններով, թե որը ում փայտիկն է եւ այլն եւ այլն։ Ես մտածում էի տենց պատվիրեմ, հետո հասկացա ինչու պատվիրել, եթե կարելի է պատրաստել ինքդ։ Եվ գուշակեք ինչ։ Տեսեք։ Սա Դամբլդորի ավագ փայտիկն է։ Երեխեք, երեխեք, չեք պատկերացնի, ինչ ես այս ամեն ինչ սարքել եմ։ Ես ուղղակի 6 տարեկան եմ ցենց։ Pinterest-ում նայել եմ փայտիկները ու փորձել եմ անեմ նման ու տարբերվող բաներ եմ արել, ճիշտն ասած, սենց բոլորը իրանց նման չեմ արել։ Ու այս բոլորը ես պատրաստել էի շագանակագույն, հետո ես մի հատ էլ նայեցի Հարի Պոտերը, հասկացա, որ ես չեմ արել Սնեյփի փայտիկը, որը որ սև էր։ Ես երեկ մի քանի հատ նոր փայտիկներ եմ պատրաստել։ Հիմա մենք կգնանք սրանք միասին ներկենք։ Սրանք ինչ որ ուրիշ սենց հետաքրքիր ձևով եմ արել, ճիշտ ասած, տարբերվող։ Գնալու ենք սրանք ներկենք եւ գլխավոր, ինչ պետք է լիներ մեր տոնածառի գագաթին։ Եթե ոչ, Քադաբրա։ Այս գլխարկը իրականում դեռ պատրաստ չի, իրա մակետն եմ ես արել։ Իրան պետքա դեռ սենց կտոր հագցնեմ իրա վրա, անեմ աչքեր, բերան, որ դնեմ տոնածառի գագաթի։ Երեխեք, իմ երազները 39 աստիճան ջերմության տակ։ Կոմենտներում գրեք, թե ում եմ նման։ Մի խոսքով, եթե ինչ, եթե ուզում եք իմանաք, ես ամեն օր այս գլխարկով եմ տանը ու այս փայտիկով։ Մի խոսքով, գնացինք, ներկենք մեր մյուս փայտիկներ։ Ոյ, հայերս չգիտեմ։ Փայտիկները ներկելու համար տեղափոխվել ենք բակ, որովհետև ներկելու եմ այս անգամ այս սփրեյ ներկերով, անցածները ներկել էի գուաշով, բայց ձեռքում երկար մնալուց հետո ինքը գույն էր տալիս ձեռքերին, պետք էր մի հատ էլ լաք անել։ Դրա համար այս անգամ որոշեցի այս ներկերով ներկեմ։ Որոշել եմ, որ այս երկուսը կներկեմ սևով, մի հատը կլինի լրիվ սև, մեկը սև ու արծաթագույն, իսկ այս մյուսը ես կարծում եմ ինքը կարա լինի Լունայի փայտիկը։ Դրա համար ինքը պետք է լինի սպիտակ։ Ողջույն բոլորին։ Ինչպես ասում են, տոնածառը ինքն իրան չի զարդարվի։ Դրա համար գնում ենք գլխարկի կտոր նայելու։ Հույս ունեմ մի անգամից կգտնեմ, որովհետև ընդհանրապես ֆռալու հավես չունեմ։ Հավեսը ո՞րն է։ Նես ցուրտ է, ես սենց մրսում եմ, ու նայում եմ մարդիկ կարճաթև, ինչ որ, օքեյ։ Ողջույն բոլորին, շարունակվում է մեր վլոգը։ Այսօր շարունակում եմ պատրաստել Հարի Փոթերի գլխարկը։ Ոնց հասկացաք, կտորը արդեն առել եմ։ Հիմա ես պետք է իրեն մոդելավորեմ այս տեսքով, այստեղ նկար կթողնեմ։ Հիմա մոդելավորեմ։ Քիչ մեմա, չգիտեմ։ Հիմա քիթն ա սա, եթե չհասկացաք, այո, սա աչքերն են, սա այս գլխարկի մասն է։ Ինձ մնացել է անեմ բերանի հատվածը, դա էլ անեմ ու պետք է արդեն կտորը քաշենք։ Вроде бы всё։ Երեխեք, շատ уродина է։ Լավ, եկեք ես կտորն էլ անցկացնեմ և մենք հասկանանք սա ինչ է ընդհանրապես լինում։ Ողջույն բոլորին։ Հույս ունեմ իմ ձայնը լսվում է։ Մի քանի օր է չեմ կարողանում ոչ վլոգ նկարեմ, ոչ վիդեո նկարեմ, որովհետև ուղղակի ձայն չունեմ։ Այսօր շարունակում ենք մեր դեկորների նախապատրաստումը, որ վաղը զարդարենք մեր տոնածառը։ Այս ոսկեգույն խաղալիքներից պատրաստելու ենք սնիչեր։ Եթե կհիշեք կամ եթե նայել եք Հարի Պոթերը գոնե մի անգամ, տեսել եք, որ իրանք խաղում էին Quidditch, իսկ Quidditch-ի մեջ ամենակարևոր բանը հենց սնիչն էր, որը որ Հարի Փոթերը որսում է ու իրանք հաղթում են։ Մենք, ուրեմն ես ոնց եմ մտածել, թե ոնց պետք է ստանամ։ Այս ոսկեգույն թևիկները, ու իմ պատկերացմամբ, սենց կպցնենք իրանց վրա, որ իրանք սենց դառնան սնիչեր։ Կարծում եմ հետաքրքիր կլինի։ Մինչ այդ ես ցույց տամ մեր պատրաստած փայտիկները, թե ինչ են դարձել։ Ես իրանց մի քանի անգամ ներկել եմ։ Սրանք սևերն են։ Այս սպիտակը ինձ նենց ա դուր եկել։ Ես եթե փայտիկ ունենայի, կլիներ այս տեսքը։ Եվ մեր պատմական գլխարկը։ Ես զորով շարով ջերմության տակ այս գլխարկը սարքեցի և մենք ունենք հիմա սա։ Կարծում եմ լավ է իրականում։ Ուй, նես ծանր է։ Մի խոսքով, եկեք սկսենք, այսօր անելու ենք սրանք DIY ինձ։ Միացեք, մնացեք մեզ։ Վերջ, վերջացրեցի։ Մենք սարքեցինք 20 հատ։ Այստեղ, այստեղ։ Չգիտեմ, շատ սիրուն են եղել։ Իսկ հիմա ստեղ ունեմ Հարի Պոթերի նամակները, որ որ Հարի Պոթերը ստանում էր, երբ որ իրեն Հոգվարց էին կանչում, բայց այս հետևի մասը դատարկ է։ Այստեղ ես կգրեմ բարեմաղթանքներ, ցանկություններ, երազանքներ։ Ձմեռ պապիկին նամակ չեմ գրելու։ Վերջ, վերջացրեցինք, այստեղ արդեն ունենք ամեն բան պատրաստ է, թե խաղալիքները, թե ցախավենները, թե փայտիկները։ Ճիշտ ասած, փայտիկները դեռ չեմ մտածել, թե ոնց եմ օգտագործելու։ Այդ դեռ պետք է մտածել, չեմ ուզում կախեմ իրանց։ Եկեք կախարդեմ, տեղափոխվենք վաղը միանգամից։ Այլ փայտիկ։ Ավադակեդաբրա։ Ողջույն բոլորին։ Երկար տառապանքներից հետո վերջապես շարունակվում է մեր վլոգը, քանի որ 2 ժամ փնտրելուց հետո ես գտա մեր տոնածառի երկաթ։ Հիմա ես կլվանամ այս տոնածառը, բայց ոնց ենք լվանալու՝ հերթական տիկտոկյան լայֆհակի շնորհիվ։ Հիմա ես ձեզ ցույց կտամ։ Դեռ ունենք այս մեր պարաօչիստիտելը, միացնում ենք հոսանքին սկզբի համար։ Ահա, և սպասում ենք, որ ինքը սկսի աշխատել։ ԵՒ այս եռման ջրով կրակում ենք մամային։ Ահա, հենց սկսում է նորմալ աշխատել, սրանով արդեն մի քիչ սառն է, հեսա մի քիչ տաքանա, սրանով սկսում ենք մաքրել։ Ահա, այսպես մաքրում ենք։ Ոյ, անկեղծ, ամեն անգամ սենց ինչ-որ հավեսով սենց սկսում եմ, բան, մեկ էլ կեսից ինչ-որ սենց հոգնում եմ պարզապես։ Ու հիմա սա գնահատում ենք սրա վրա։ Ես մտածում եի կարող է չլինի, բայց պատկերացրեք, և սա հեսա գնալու է սրա գլխին։ Գիշերը մեկը մտնում է մեր զալ։ Իսկ հիմա սկսվում է իմ ամենաչսիրած իստորիան այս ամբողջ պատմության մեջ։ Այդ լույսերն է։ Ես ունեմ անցած տարվա լույսերը ստեղ։ Իմ անցած տարվա լույսերը 600 LED է։ Իսկ ես 300 ընդամենը։ Բայց հիմա ես այս լույսերը մտածում եմ, որ լինելու այս պատուհանին։ Ու մտածում եմ, օքեյ կլինի, որ այս դնեմ, պատուհանի լույսերն էլ կտա իրար, ինչ-որ նորմալ կլինի, որտեւ անկեղծ ես ներվեր չունեմ, այս ամբողջը փաթաթեմ սրա վրա։ А, неплохо, да? Լավ է։ Ձեռ ես առնում, թե ճիշտ ես ասում։ Տոնածառը գլխարկն էր։ Даже ես մի քիչ վախեցա։ Հիմա ես ու Սոֆին, արի։ Հոն մեջքս։ Այ։ Կզարդարենք տոնածառը, հա։ Սոֆի բիբիս։ Գրեթե վերջ, ես ուղղակի մահացած եմ։ Ոյ, reveal չենք անում դեռ։ Ես պարզապես մահացած եմ։ Չգիտեմ։ Սա վերջացնենք և ձեզ ցույց տանք։ Աղարը միանգամից, աղարը նորդիկ, չոր։ Վայ, այժմ եմ ես, չեմ կարող այստեղ։ Դες հեշտ է։ Santa, tell me if you're really.